Համար հաստատալի է, ինչպես կարելի է երաբլուրում սահմանել հատուկ ռեժիմ կամ անցագրային ռեժիմ։ Ես էլ ոչ մի բանից չեմ զարմանում։ Էլ զարմանալու տեղ չի մնացել, 15 երեխուն վառեցին, դրանից հետո էլ ինչ զարմանամ, զարմանալու տեղ չկա։ Պատ են պատում ու անհնար է, բայց էլ եմ ասում, ոչ մի բան հավետ չի, մի օր ստացվելու է, մենք ամեն անգամ փորձելու ենք, որ այդ հիմարի աչքերը հանենք, հիմարը չգիտեմ ես դրանից գառած եմ, զզվում, կեղտաջուր եմ ասում ես իրան, կեղտաջուր, այնքան է շատացել, արդեն խեղդվում ենք, ժողովուրդ ջան, ինչ ասեմ, բան չկա ասել, վիրավորված եմ, որ հլը նայ, մի հատ հեսա միջոցառում չեն անելու, անընդհատ էդ էի կրկնում, այսքան նարեցիք, դե մի հատ էլ հզոր բանակ ցույց տվեք, որ թուրքը տեսնի, որ մենք նաև հզոր բանակ ունենք, մենակ երաբլուրում նկարվել է, չի է, ցույց տվեք, որ հզոր բանակ ունենք, որ մեր երեխեքը անիմաստ չեն գնացե, որ մենք պատրաստ ենք նորից պայքարենք, որ մեր հողը կպահենք, հիմա ասում ինչ եմ ասում, բան չկա ասել, ժողովուրդ անիմաստ 100 պատով ես ես բան չեմ տեսել, այսքան ոստի, հիմա էլ քաղաքացիական համազգեստով էին իմիջալիոտ բոլորը ու ուզում էին հրահրել, ես ասում էի չփորձեք հրահրեք, քաղաքացիական համազգեստով կանգնել եք, իրավունք ունեք, ուրեմն ես էլ ունեմ, ես ուրեմն հարյուրապատիկ առավել ձեզնից իրավունք ունեմ այստեղ գտնվեմ։ Նիկոլ Փաշինյանը երբ այստեղ էր, ծնողներն իսկ դուք չեն տալիս, որ Շիրիմներին մոտենային։ Ինչի՞ ուզում, ինչ-որ մեկի Շիրիմի մոտենա, կասկածում եմ, ինքը չի։ Ծնողներին թույլ չեն տալիս։ Հա, ծնողներին թույլ չեն տալիս, հա, էլ ոչ մի բանից չեմ զարմանում, իհարկե, թույլ չեն տա։ Ազգը պիտի ոտքի կանգնի, ինչ ասեմ, չի կարելի, այսքանը մի հատ նայեք, էլի ժողովուրդ ջան, հայ ազգ, ուղակի խնդրում եմ, մի հատ նայեք, 19 տարեկան, ամեն օր 19 տարեկանին դնում են հողի տակ, մենակ ասում լույսերի մեջ մնա, դրանով էսի սերնդ է սերունդ անիծվելու է այս ազգը, ոտքի կանգնեք, չի կարելի, իրան ոնց ազգում, յուրաքանչյուր մարդ, կլինի պագոնավոր, կլինի չգիտեմ բանվոր, ով ուզումա լինի, ոնց եք զգում ձեզ, ես ուզում եմ իմանամ, օր ամեն օր 19 տարեկանին դնում եք հողի տակ, մի հատ թասիբները տարտնացրեք, չի կարելի սենց, չի կարելի, չի ներվելու, այս երաբլուրը վկա, նայեք, երաբլուրը վկա, չի ներվելու, ոտքի կանգնեք, չի կարելի, նվազագույնը, որ պտի ծնողը էլ Նիկոլին չտեսնի, նվազագույն բանն եմ ասում, հլը սատկասել աշկերը հանել, այդ ամեն ինչը կա, բայց նվազագույնը պիտի ինքը էլ մեզ չղեկավարի, պտի ինքը ստեղ արարողակարգ չանի, իրավունք չունի, ինչ ասեմ, այսքան եմ ասում, բան չկա, այնքան ներված եմ։